Ըստ բժիշկների, քթի վիրահատությունը Միացյալ Նահանգներում ամեն տարի 5 ամենից շատ իրականացվող կոսմետիկ վիրահատություններից է։ Փետ վիաֆրանկային երբեք դուր չի եկել իր քիթը։ Շնչուղիներս երբեք լավ չէին եւ աչքերիս մեջ տեղում կարծես սապատ ունեի։ Իր 20-ականներին նա դիմեց բժշկի քիթը ուղղելու համար, սակայն արդյունքում չճանաչեց սեփական դեմքը։ Վերացել էր քթի ծայրը, այդ մաշկը պահող ոչինչ չկար եւ քիթս կախ էր ընկնում։ Տարիներ շարունակ բժիշկները նրան ասում էին, որ չեն կարող ուղղել այդ ընկնող քիթը, ոչ որ հանդիպեց բժիշկ Ռասել Քրայդելին։ Նախկինում քթի վիրահատություն անցած կամ քթի վնասված ստացած մարդիկ չպետք է հուսալքվեն, ասում են նա։ Բժիշկ Քրայդելը վիրահատում է կողի աճարի միջոցով, այն նախ վերակազերծվում է մերժման վտանգը վերացնելու եւ աճարը ձևափոխությունից զերծ պահելու համար։ Կողի աճարը ուղիղ է, մենք կարող ենք այն գեղեցիկ ուրվագծել քթի կամրջակի վրա։ Քրայդելի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ հիվանդի աճարի փոխարեն նվիրաբերված աճար օգտագործելը նվազեցնում է ծախսը, ցավը վիրահատության ժամանակ եւ վերականգնումը, առաջ եւ հետո արվածնկարները խոսուն են։ Այս հետազոտությունը տպելուց հետո քթի վիրահատության պահանջարկը աճել է եւ հուսվածքի պաշարները չեն կարողանում բավարարել այդ պահանջարկը։ Որպես դաշտային հետախուզության բյուրոյի գործակալ, Փետը շատ հարցազրույցներ է տալիս տեսախցիկի դիմաց։ Հավանաբար ուղղելու վիրահատության չէի դիմի, եթե կարծեի, թե չեմ հավանի տեսքս։ Արսեն Խարությունյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։